Հարգելի ապաշխարող անդամներ, ինձ ստուգելու համար, որն ապահովում ենք Հայաստանի Հանրապետության Արագածոտն մարզի Ապարան համայնքի 2025 թվականի հոկտեմբերի 17-ի երկրորդ նստաշրջանի երկրորդ նիստի օրակարգը հաստատելու մասին։ Հիմք ընդունելով Ապարան համայնքի ղեկավարի առաջարկությունը և ղեկավարելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության 14-րդ և 62-րդ հոդվածներով, Ապարան համայնքի ավագանուն ենք ներկայացնում հերթական նիստի օրակարգը։ Օրակարգի հետ կապված ունեն հարցեր։ Մի հատ հարց ունեմ։ Խնդրեմ։ Երենջատապ համայնքի մոտ Շողակի Երենջատապ ցեմենտի գործարանի հետ կապված հանրային լսում է։ Դրա վերաբերյալ արձանագրություն սպասում էի, որ պիտի օրակարգ ներառվեր, հանրային լսման վերաբերյալ արձանագրություն։ Հարցին կպատասխանի պարոն Մկրտչյանը, որտեղ ներկայացել է։ Ուզում հասկանամ, Արձանագրությունը իրականում կազմված ունենք ու պետք է ներկայացնենք ավագանուն, բայց ես ներդրողը այնպես, որ ինքը փոխել է պրոֆիլը, չի շարունակելու այդ հանրայնացումից հետո, ուստի արդեն անհրաժեշտությունը չառաջացավ ներկայացնում նիստի։ Այսինքն ինքը այդ սենսավորը չի զբաղվում։ Ինչ պրոֆիլ է։ Պրոֆիլը չկա կոնկրետ, բայց դրանով չի զբաղվելու ու դրա համար ուստի անհրաժեշտություն չառաջացավ։ Բայց գործ են անում դե ոնց որ։ Հա, ինքը նորից պրոֆիլը փոխում են, որը որ դրա հետ կապ չունի։ Ունենք ուրիշ հարցեր։ Իսկ էլի արտադրություն ա լինելու, թե Այդ չեն ներկայացնել, ասում են անպայման կներկայացնեն անպայման։ Եթե չունենք, մնանք քվեարկության, խնդրում եմ քվեարկել ովքեր են օրակարգը հաստատելու մասին։ Դեմ ձեռնպահ չկա, շնորհակալություն, օրակարգը հաստատված է, զեկույցի հրատարակություն։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավագանի, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հարգելի գյուղապետ, խնդրում եմ լսեք, էլի։ Ձեզ եմ ներկայացնում Ապարան համայնքի Արագածի բուսանաշխուժի անվան ակտիվ դպրոց համայնքային վճարումներային կազմակերպության թվաքանակում և հաստատացուցակում փոփոխությունների իրականացման կատարելու մասին հարցը, ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18 հոդվածի առաջին մասի 27-րդ կետի պահանջներով, հիմք ընդունելով 2025-26 թվականների ուսումնական տարում դպրոցի երաժշտական և կերպարվեստի բաժիններում սովորելու դիմաց երեխաների թվաքանակի աճի և լրացուցիչ դասարանների ստեղծման պահանջի հանգամանքը, Ապարան համայնքի ավագանին որոշում է։ Արագածոտնի մարզի Ապարան համայնքի Արագածի բուսան աշխուժի արվեստի դպրոցի համայնքային վճարումային կազմակերպության երաժշտական և կերպարվեստի բաժիններում սովորողների թվաքանակը և հաստատացուցակը, կատարել լրացումներ և փոփոխություններ, Ապարան համայնքի ավագանու 27.11.24 թվականի թիվ 165 ա որոշման 10 հավելվածում կատարել փոփոխություններ և լրացումներ։ Սույն որոշման կիրառումը կիրառել 2025 թվականի սեպտեմբերի 1-ից։ Հարցը ներկայացվել է ավագանու քննարկմանը, հաշվի առնելով 2025 թվականի սեպտեմբերի 1-ի ուսումնական տարում կերպարվեստի բաժնում և երաժշտական բաժնում երեխաների դիմորդների թվաքանակի աճից ելնելով։ Կերպարվեստի բաժնում երեխաների դիմումները ավելացել են 15-ով, ինչպես նաև ավելացել են դհոլի և դաշնամուրի բաժիններում թվաքանակի աճ ա եղել դիմորդ երեխաների 10-ից 15 տարբեր բաժինների։ Ելնելով նշված հանգամանքից հարցը ներկայացվել է ավագանու։ Ունենք հարցեր։ Իրականում Գեր Թադևոսյան, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ՀՈԱԿ-ի տնօրենին, դա բավականին լուրջ աշխատանք տանելու արդյունքում է, երբ մենք ունենք գյուղերում նման երեխաների թվաքանակի աճ, տնօրենից սկսած մեր աշխատակիցներից ես ուզում եմ իրականում շնորհակալություն հայտնել, որովհետև դրանով ոնց որ ցույց ենք տալիս, որ իրականում ակտիվությունը որպես մշակութային դպրոց, հա, մեր երեխեքը ավելի ակտիվություն են ցույց տալիս։ Եթե չունեն ուրիշ հարցեր, ուզում եմ գնանք քվեարկության։ Իսկ կադրերով ապահովված են, հա, աշխատողները կան, չէ՞։ Թվաքանակի աճում է։ Որոշիչ։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն, հաջորդ հարցը։ Ներկայացնում եմ հաջորդ հարցը՝ Ապարան քաղաքի տարեց բնակիչների ժամանցի կազմակերպումը ապահովելու նպատակով տարեց վարձակալների թույլտվություն տալու մասին հարցը, նկատի ունենալով, որ Ապարան քաղաքում տարեց մարդկանց ժամանցի կազմակերպման համար անհրաժեշտ են անհրաժեշտ պայմաններ և տարածքի վարձակալություն հիմք ընդունելով տարեցների կողմից ահազանգը, որը եղել է նաև նախորդ տարում, ղեկավարվելով թիմ օրենքի 42 հոդվածի համաձայն, առաջարկում եմ հաստատման ներկայացնում թույլատրել Ապարան համայնքի ղեկավարին Ապարան քաղաքի տարեց բնակիչների ազատ ժամանցի կազմակերպման նպատակով վարձակալել առաջարկվող տարածքը Ապարան քաղաքի բնակիչ Շահեն Գրիգորյանի սեփականության իրավունքով պատկանող Ապարան քաղաքի գային 6-ի գրող 115 տարածքը։ Նշեմ, որ նախորդ տարում նույնպես հարցը ներկայացվել է Ավագանու քննարկմանը, ձեր կողմից դրական որոշման հիման վրա տարածքը մեկ տարի ժամկետով վարձակալվել է համայնքի կողմից տարեց բնակիչների ժամանցի նպատակով, ներկայումս պայմանագրի ժամկետը լրացել է և անհրաժեշտություն և առաջարկում ենք, խնդրում եմ մեկ տարի ժամկետով ևս պայմանագիր կնքել տարածքը նույն նպատակին ծառայեցնելու նպատակով։ Վարձակալության ժամկետը չի փոխվել, գայի 6-ին հասնել։ Քվեարկենք։ Ուրիշ ինքը հարմար փոքր թե մեծ, տենց օրվա ընթացքում պարբերաբար մարդիկ գնում գալիս են, միշտ չի որ տեղ մարդ անում ու առաջարկությունը տարեց մարդկանց կողմից է եղել։ Որտեղ է տարածքը։ Ոստիկանության դիմաց։ Ինքը ուղղակի մենք երկար տարիներով չենք վարձակալում, մեկ տարի ժամկետով ուղղակի ժամանակը լրացել է, երկարացնելու համար թույլտվություն ենք վերցնում ավագանուց։ Ունեն հարցեր։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ։ Ուրիշ հարմար տարածք չկա։ Հարմար իրենց պետք է երբ եղան տարածքը, հարմար իրանք էլ այդ տարածքն են առաջարկում։ Համարը որ է չկա։ Դեմ ձեռնպահ չկա, շնորհակալություն։ Հաջորդ հարցը կզեկուցի Գալստյան։ Հարցեր ունենք։ Նույն պայմաններով նույն հարցը։ Զեկուցողին ունենք հարց։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չկա, շնորհակալություն։ Հաջորդ հարցը կզեկուցի Սիրինեն։ Հարգելի ավագանիներ, զեկուցես Ապարան համայնքի բնակիչների հարկային ազատություններ տրամադրելու մասին։ Հիմք ընդունելով Ապարան համայնքի բնակիչների դիմումները, Ապարան համայնքի ղեկավարի առաջարկությունը, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի 237-րդ հոդվածի մասով և 247-րդ հոդվածի մասով, Հայաստանի Հանրապետության կառավարության 22 հունիսի 2012 թվականի թվի 42 որոշման պահանջներով ներկայացնում Ապարան համայնքի հինգ բնակավայրերի 9 քաղաքացիների տրամադրել հարկային արտոնություններ, հողի հարկի տուրք 349 373 դրամի չափով, համաձայն հավելվածի։ Բնակիչները հիմնականում տարածքային կենսաթոշակառուներ են։ Բացառությամբ բնակչի, հաղթանակի բնակչի, որ Անահիտ Գևորգյանը դիմել է ամուսնու Անդրանիկ Գևորգյանի ուժերը զիջելու համար, բանավոր տեղեկատվության հիման վրա տեղեկացնել, որ Գևորգյան Անդրանիկը առողջական խնդիրներ ունի տվյալ պահին։ Վասա Քոչարյանը ո՞վ է։ Ասիա Քոչարյանը մահացած է, եղել է որդու Մամիկ Քոչարյանը։ Ինչքան է վճարել։ 21 074 դրամ։ Զավեն Մանուկյանը ո՞վ է, Խաչի։ Զավեն Մանուկյանը Ապարանից կսվի, հա։ Ո՞վ է։ Խաչերն է, կամազուրշում։ Կամազուրշում անգլերեն։ Դրա համար Զավեն։ Վարչական ղեկավարները բոլորին ճանաչում են, լինում ասում են։ Առաջին հերթին դիմում է վարչական ղեկավարին, ղեկավարը բոլոր դիմումներից տեղյակ է։ Ստեղ մենք մի հատ վերապահում ենք, ուզում եմ նշել, որ ասենք, հա, գրված է երրորդ կողմի հաշմանդամություն, բայց երրորդ կողմի հաշմանդամությունը չի ենթադրում, որ ինքը չի կարող, աշխատունակ չի։ Նա հիմա դարձած դպրոցներով, որ բանը ֆունկցիոնալությունը սահմանափակ է։ Երրորդ կողմը մինիմալ սահմանափակում է։ Ինքը ուղղակի տեղեկատվությունը ներկայացնում ավագանում է։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ես չեմ կարծում, որ այստեղ բոլոր անապահովելու հնարավորություն։ Աշխատանքային հաշմանդամություն։ Էլ ո՞վ է մյուսը։ Երրորդ կողմի հաշմանդամությունը ով է, չի ենթադրում, որ չի կարող աշխատել։ Եթե այս չորս մասն է, որտեղ ես համարի քաղաքապետ, ես դեմ եմ ստանում։ Ճանաչում չորսին։ Ես էլ։ Ես դեմ եմ ստանում։ Մնացածը դու գյուղապետերը պատասխանում են, դու դեմ։ Մեկու ջուրը։ Վարդանյան Վաղեր։ Վաղեր։ Մակիչի ախպերն, հա։ Վաղերը, հա, հա։ Ո՞նց եք մեկնաբանում, ո՞նց է կարգավիճակը։ Իրական կարգավիճակը իրականում ինքը Ավտոմոբիլում լավ շատ է անում։ Ոչ գործունեի, ոչ բաներ, դա պետք է ավտոմոբիլ գնացել են միանի։ Հողի հարկա, հա։ Հա, Ուժ է այստեղ, ինչ կա ուժ է։ Քուչակը։ Վաճի Քուչակը։ Այն գումարները մուծել։ Մուծել է ուժն է։ Մինչև 20 կիլո։ Շենյովան Փիլիպոսյան Վիգեն և Մովսյան Դիմիտրի։ Երկուսն էլ հանրապետությունում չեն գործում։ Այդքան ասեցին, եթե բանը, Մովսյան Դիմիտրին Ռուսաստանում ասաց, համայնքի ղեկավարին ընդհանուր գումարը, ասաց, օրենք կա, տենց որ վճարեմ, այդ գումարը ուժերը զիջում։ Կարգավիճակն ենք հարցնում։ Ինչ կարգավիճակ։ Դե հանրապետությունում չէ, Ռուսաստանում։ Չեմ Ունենք արդեն Ասում եմ, լսեք, էլի, Մեր նախորդ ավագանիների նստերի ժամանակ նույն նմանատիպ հարցերի պարագայում մեկ է ժամանակ դեռ ասեցին, զիջում ենք լավ, ինչ ում ենք զիջում, ինչի արդյունքում ենք զիջում, բայց բոլորը հող են, այսինքն այդ հողը կամ մարդը օգտագործում է, չգիտեմ, բազդարան եկամուտ ունի, կամ առհասարակ չի օգտագործում։ Եթե մարդը չի օգտագործում, ոչ մի եկամուտ չունի, то հեկտա համարին է հողը։ Իսկ եթե չի ուզում տա, բայց մայր գումարը վճարում է, թեկուզ բազդարան ինքը այդ հողից եկամուտ է ստանում։ Հիմա դե բերեք ամբողջ մեր համայնքում ինչ տարբերություն երրորդ կարգի սովորական է։ Այդ մարդը ոչ մի բան մեկ էլ չանում, վերջի կամակում։ Այդ հողը որ խաղեց, չգիտեմ, 10 տուկ եղավ։ Թող մտածի, որ 5 տուկը այդ հողի հարկն է, որը որ պիտի տա։ Չի դառնում, էլի սենց, ես համոզված եմ, էլի մեր համայնքի բնակիչներն են մտածել ինչ-որ մի ձև թեթևացնեն, բայց էսի դառնալ չի կարող։ Ինչ է նշանակում 90,000 դրամ մենակ տուժ։ 90,000 դրամ տուժ, էդի պատկերացրեք, էդի ինչ թվի մասին ենք խոսում։ Եթե մայր գումարը պիտի մուծեր, то ժամանակի մուծերը տուժ չկա։ Հիմա էլ այս հարցը չառաջանում։ Էսի վարչական ղեկավարները վերաբերում ժողովուրդ, այդ երբ որ գալիս են, դիմում են, ասում են, ճիշտ կարելի է ճիշտ մարդկանց բացատրել։ Ու մենք մարդկանց նորից փորձում ենք սովորացնել, որ իրենք իրենց հարկերը չվճարեն։ Էս այդ նույն ճանապարհի վրա ենք։ Իսկ հարկ չվճարելով մենք չենք կարող ոչ մի զարգացում ունենալ։ Այ այն հիմա ինչ որ բերել են օրական, ես միանշանակ դեմ եմ։ Իհարկե կարելի։ Ուրեմն սենտի երկու բնակիչներ այս տարի, ասենք, այս տարի չես։ Ես կոնկրետ նայում չմտածես անձամբ քեզ եմ ես ասում, բայց ասեմ, մենակ 15 տարի հանրապետությունից դուրս են, իրանք խոտ են չեն կարել դաշտից, էլի ասեմ, մարդիկ խոտ Երեմյանի ասած այնց է, դա ինքը հանձնի համայնքին, համայնքը նայում գյուղացու, որ օգտագործելի, Ասում են, նայում է, որ համայնքում էս գործեր նմանել, դրա համար մայր գումարը զրոյացրել են, դրա համար էլ ասեմ, Տուժներ թող զրոյացնեն։ Ուրախ եմ, Հարցը մեկ ուրիշ կազմակերպություն է, գալիս է։ Ովքեր են կողմ, դեմ, մենք դեմ, կողմ, այդ դեմ ովքեր են դեմ։ Խնդրում եմ արձանագրեք, էլի բանի ենք։ Ձեռնուղա, մեկ ձեռնուղա, մեկ կողմ, հարցը չի անցնում, մերժում է։ Այսինքն դեռ Եղի։ Օրակարգի առաջին հարցը զեկուցի Գարիկ Ղուկասյանը։ Հարգելի ավագանիներ, ձեր դերասան եք ներկայացնում Աղվան համայնքի վարչության համայնքային սեփականության հովանավորը բարձրացել դրամաճաշ տալու մասին։ Ձեզ ենք ներկայացնում 24 միավոր մասեր։ Զոր խաղաղ հանգարում, ինչեր ասել։ Դե մենք դուրս ենք, զոր։ Եթե դե էլ բան ունեք խոսելու, խոսացեք, մենք դուրս շարունակենք։ Համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող 24 միավոր հողամասեր ըստ բնակավայրի ձեզ ներկայացնում վարչակալության, հաստատել մեկնակային վճարները եւ տարեկան չափը վարձատրության։ Այս սահմանված կարգի դրել են 6 տարի բոլորը, գումարներն էլ համապատասխան Դիմողը ես համայնքային այ քաղաքացի չի եղել։ Ես քաղաքացի չեմ, քաղաք գյուղապետություն չէ, Սա մինչև Երևանի հասավ, ձեր վարձակալության տակ։ Այս կողմը մինչև Երևանի հասավ։ Արոտավայր չէ, մինչև 90% վարձակալներ, որոնք վարձ Հիմա քաղաքացին փաստացի տիրապետում օգտագործում են, եթե խանգում է մարդկանց վարձակալությունը։ Նույնիսկ նախկինում վարձակալություն տրված հողամասերի Ինչի մասին է։ Եթե եթե լսես պետական Հիմա այս ինչ կապ ունի։ Մի հատ կետի մասին է, 15-րդ կետի մասին է։ Հա ինչ կապ ունի Նա հասկալի է, օրինակ, այս երկրորդ համարը, գյուղատնտեսական վարելահող ոչ մի կարգ գրած չի, ու ինքը 7 հեկտար է, տրամաբանությունը ո՞րն է, որ ասենք 8000 մետրը 30,000 դրամով է հեկտար, 7 հեկտարը 70,000։ Տրամաբանությունը այս հողամասը վարձույթի վրա է, ինքը դիրքային վարձություն է, դրա համար 70,000։ Այսինքն հինգերորդ կարգը, հա, ավելի բարձր։ Վախի ինչ եկել է, որ բարի։ Ոչ հիմա, ոչ հիմա գրած չի։ Այս կարգը, որ սա կադաստրային նշվում է կադաստրի կարգից, ուղղակի այս հողամասի կարգը դեռ չկար, ես տեսել եմ։ Օրինակ, տեսեք, ստեղ էլի հինգերորդ կարգի վարելահող կա, 2000 մետր, 15,000։ Ինչ-որ համամասնություն չկա։ Համամասնությունը կախված բանը բնակավայրի ձևավորությունից։ Այսինքն, հարավային կոնկրետ դասի վարչական տարածքի ղեկավար, այս 7 հեկտարը գտնվում է հարավային մասին, հարավային մասում է գտնվում։ Իսկ ձեր ասած այդ մյուս հինգերորդ կարգին, ավելի մոտ ճանապարհին, ավելի մոտ բնակավայրին է։ Եվ կախված բնակավայրից հեռավորությանը դրա հիմքով է տրված։ Այսինքն տրամաբանությունը հեռավորությունն է։ Տրամաբանությունը հեռավորությունն է։ Ունենք ուրիշ հարց։ Եթե չունենք, գնանք իրար հանգել ենք կողմ։ Չէ։ Մեկ դեն 10 տարով է, չէ՞։ Հա։ Դե ոնց պայմանավորվել ենք մշտական կազմում։ Ձեռնպահ չէ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Անպարան համայնքի վարչական տարածքում դիմող համայնքային սեփականության մասին դժվարական նշանակություն փոխելու նախաձեռնության մասին, ձեզ է ներկայացնում փոփոխություն միավորման մասեր, գործառնական նշանակությունը փոխելու հետագա օգտագործման մասին։ Հողամասերը գտնվում են Արարատում, Կայքում, Ապարանում։ Այ, ի հարցեր չեմ դնում, Կան հետաքրքրող հարցեր տարածքների հետ կապված, որտեղ են, ինչ են, ժողովուրդ։ Այս պայն ներկայացնում է կատեգորիա փոխելու համար։ Կատեգորիա փոխում է, դա ինչ է։ Բնակավայրի փոխել բնակավայրի կազմակերպման, Այսինքն այս հողերը նորից ներկայացվել է ավարտան, ճիշտ է։ Որտեղ նշված չէ ինչ է, Կողքից սենյակում նշած է։ Վերևում նշված չէ։ Հաջորդ սենյակում նշած է։ Եթե չունենք հարցը, խնդրում եմ քվեարկեք, Արագածի հիմա խաղերի տարածքում Կոմիտաս հողամասի հարակից Ծաղկյան Կոմիտասի տնամերձ հողամասի հարակից Ունենք ուրիշ հարց։ Մեկ հալ հարց կա, թե մենք Իհարկե, ովքեր են, դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն, հաջորդ Ապա համայնքի երիտասարդի գյուղի վարչական տարածքում գտնվող Հովհաննես Սերժի Երիցյանը, Սուզաննա Գարեգինյանի համատեղ սեփականության վիճակով հանդիսացող հողամասի սեփականության նշանակությունը փոխելու մասին։ Քաղաքացին դիմել է համայնք 2025 թվականի մայիսին, որի գործառույթը սկսել են ուղարկել են միջգերատեսչական հանձնաժողով, ստացել են դրական եզրակացություն և ձեզ ենք ներկայացնում հողամասի նպատակային նշանակությունը փոխել գյուղատնտեսական բարելավումից հասարակական կառուցապատման վերանորոգման համարի կառուցման համար։ Ինչքան գումար ա մտել ունենք համայնքային բյուջեում։ Ինչքան 300 Ունենք հարցեր։ Խնդրում եմ քվեարկեք, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն, հաջորդ հարց։ Ապա համայնքի պետական գյուղի վարչական տարածքում գտնվող Տելեկոմ Արմենիա բաց բաժնետիրական ընկերության սեփականության անցած հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին։ Տելեկոմ Արմենիայի տնօրենը դիմել է համայնքապետարան 19.10.24 թվականին, դիմել է միջգերատեսչական հանձնաժողով, հողամասը բնակելի կառուցապատման հողամասը փոխել կապի հանգուստ կառուցելու համար, էներգետիկայով, և ստացել է դրական դիրքորոշումը, ուստի ուզում եմ ես հաստատել, որպեսզի կատարի իր կառույցը։ Իր սեփական տարածք։ Սեփական հողամաս, սրա կառուցվածային հանրային տարբերություն չկա։ Անտենա է, այսինքն, հա, Ունեն, չէ՞, ոնց որ պետք է ասեն։ Նոր հողը առաջ։ Ունենք հարցեր։ Խնդրում եմ քվեարկեք, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ։ Ապա համայնքի սեփականություն հանդիսացել 0.01.034 հեկտար հողամասի վարչական օտարելու մասին, ապա համայնքի Ապան քաղաքի Նասերի փողոց 34-րդ 2 հարցում գտնվող 0.01.034 հեկտար համայնքի սեփականություն անցած հողամասի ուղղակի վաճառքով օտարել Մարինե Արթուրի Առաքելյանին նրա սեփականություն հանդիսացող 02.02.099.011 պատասխան 14 հողամասը ընդլայնելու նպատակով։ Մենք հողամասի կադաստրային արժեքը հաստատել կադաստրային արժեքով մեկ քառակուսի մետրը 1221 դրամ, ընդհանուր 161.281,4 Ո՞ր մասն է այս։ Հա, այս կողքը ձորն է, հա, վերջն է։ Էսի ով ա, ով կապ չունի, որտեղ է, ինչ։ Ոչ թե թաղամասում ա, տնօրենների շարականություն ամենաբարձր հատվածում ա, ոչ մի չփոխարի վիրավորի։ Իր հողամասը ոնց որ մեր արա։ Այ դե ուզում անի, որ հողը։ Ոչ մի հարևանի էլ չի տրվում, միայն իրեն է տրվում, երբ նկարը չի արվում։ Դնենք քվեարկության, իհարկե փոխել են Ապա համայնքի սեփականության հանգստացան դրամը 03 496 հեկտար հողամասը մեկի վաճառքը վտարելու մասին, ապա համայնքական քաղաքի Գնդրդերի փողոց 14 հարցում գտնվող դրամով 03 476 հեկտար համայնքային սեփականության անցած հողամասը ուղղակի վաճառքը վտարել Հայկ Մեսրոպ Եղարյանի, նրա սեփականություն հանդիսացող 02 002 0068 0008 կադաստրային ծախսերով հողամասը ընդլայնելու նպատակով։ Հողամասը վտարում է կադաստրային արժեքով 1 քառակուսի մետրը 1877.7 դրամ, ընդհանուր 654 566 դրամ։ Ես անտեր փողերը շատ դրեք, ինչ կանի։ Որ Չի։ Տարածք ինքը առանց միավոր չի, որ ուրիշին ուզենանք վաճառել, պարոն Եղարյան։ Հասարակական փող է, մակի ուրեմն հասարակական, հա։ Դնենք քվեարկության։ Խնդրում քվեարկեք, ովքեր են կողմ։ Շնորհակալություն, հաջորդ Ապա համայնքի սեփականություն հանդիսացող դրամով 03 11 հեկտար հողամասը ուղղակի վաճառքը վտարելու մասին, ապա համայնքական Մաշտոցի փողոց 62 03 դրամով 01 18 հեկտար համայնքային սեփականություն հանդիսացող հողամասը ուղղակի վաճառքը վտարել Գոռ Ավետիքի Բոզյանի, նրա սեփականություն հանդիսացող 02 002 0108 0067 կադաստրային ծախսերով հողամասը ընդլայնելու նպատակով։ Հաստատել օտարման արժեքը, տվյալ պահին գործող կադաստրային արժեքը 1221 դրամ անգամ դրամով 01 11 144 070 դրամ։ Հրայր Խոսրյան դեմ չես։ Դու իմ այլ կողմի դեմ ես, ձեր հարազատ ես։ Ունենք հարցեր։ Խնդրեմ քվեարկեք, ովքեր են կողմ։ Հաջորդ հարցը։ Ապա համայնքի սեփականություն հանդիսացող դրամով 02 266 հեկտար հողամասը ուղղակի վաճառքը վտարելու մասին, ապա համայնքի ապա Մաշտոցի փողոց 2-րդ հատուկ 4-րդ հարցում գտնվող դրամով 02 266 հեկտար համայնքային սեփականություն հանդիսացող հողամասը ուղղակի վաճառքը վտարել Աղրամ Ռաշիդի Սեդրակյանի, նրա սեփականություն հանդիսացող 02 002 008 0062 կադաստրային ծախսերով հողամասը ընդլայնելու նպատակով։ Քաղաքացու 21 է, հա։ Էսի պարոն Սաֆայանն է բերեմ օրակարգ հարցերը, սա բարեկամների հարցեր, կարող ուզում ես եկած Դնենք քվեարկության։ Խնդրեմ քվեարկեք, ովքեր են կողմ։ Դեմ դեմպաչ կա, հաջորդ հարցը։ Արագածոտի մարզական համայնքի սեփականություն հանդիսացող 0.1991 հեկտար համայնքային սեփականություն հանդիսացող հողամասը ուղղակի վաճառքի միջոցով վտարելու մասին։ Մաշկի Աղալյան հանգամանքը, որ 0211 0235 0057 կադաստրային ծախսերով հողամասը վարձակալության իրավունքով պատկանում է NN Quattro Company ԹՎ-ին և ունի ձեռքբերման նախապատվության իրավունք, ղեկավարել Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 66, 67 և 44 հոդվածի դրույթներով, համաձայն տեղական ինքնակառավարման մասին Հայ օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասի 21-րդ կետով և ՀՀ կառավարության 26.05.16 թվականի 5.57 որոշման պայմաններով հիմք ընդունել NN Quattro Company ԹՎ-ի կողմից տրված կողմից դիմումը, Վերաբերյալ համայնքի ղեկավարության որոշումը Աղվան համայնքի շրջան 3-րդ փողոց 11/3 հասցեում գտնվող նրա ամբողջ 19.91 հեկտար համայնքային սեփականություն անցել հողամասը վարկի վաճառքով վտարել MN Questor Company ՀԿ-ին իրենց սեփականության իրավունքով պատկանող 0211 235 0052 կադաստրային ծախսերը նպատակով։ Հաստատել հողամասի օգտագործման արժեքը տվյալ պահին գործող կադաստրային արժեքով 792 դրամ անգամ 0.19.91 հեկտար, ընդհանուր 157 672 ամբողջ 2 դրամ։ Ջրերի գործարքի հարակից իրանք վարձակալության իրավունքով ուներ 1900 մետր հողամաս, ուղարկել են արոտավայրի նպատակային նշանակությունը փոխվել է արդեն դարձել է գյուղ-արտադրական, ավելի բարձր չորեք է։ Այս ընդլայնումները չես կարող Կոնկրետ արժեքը։ Կադաստրային արժեքը չեն կարող ընդհանրապես։ Օրենքն ասում է, որ ընդլայնումները ուղղակի վաճառքով օտարում կադաստրային արժեքը։ Չի ասում, որ չի պակաս է։ Չի ասում, որ չի պակաս, ասում է, Եթե ասեն ոչ պակաս, կարելի է Ունենք հարցեր։ Ուղղակի բերեք իրար հարգենք։ Հարցերի դեպքում ասենք հարցնում ենք, հարցնում ենք, ես այսպես խոսում, ժողովուրդը չի խոսում։ Եթե չունենք հարցեր, խնդրում եմ քվեարկել, ովքեր են Այդ դրանք չկա, Անպան համայնքի սեփականություն հանդիսացող Վարդենի գյուղում գտնվող Խաչիկ Ակոբի Ավետյանի կողմից վարձակալված հողամասը ալկոհոլ վաճառքի միջոցով օտարել չեզոքություն տալու մասին, հիմք ընդունելով քաղաքացի Խաչիկ Ակոբի Հարությանի կողմից 2005 թվականին վարձակալված հողամասը և փաստացի կիրառվող հողամասի ուղղակի վաճառքով օտարելու մասին դիմումը, Վարդենի բնակավայրի վարչական ղեկավարի, Անպան համայնքի ղեկավարի առաջարկությամբ և հաշվի առնելով տարածքային կառավարման նախարարի 09.04.2025 թվականի դեպքը 02.2025 նիստի արձանագրության առաջարկությունը հողամասերը շուկայական արժեքով օտարելու մասին, համաձայն նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 33-34 հիմք ընդունել մենեջեր Կոնտակտ ընկերության կողմից տրված անշարժ գույքի օտարման նպատակով շուկայական արժեքը, որը գնահատողի կողմից տրված է 1 քառակուսի մետր 491.8 դրամ, ղեկավարել է հողային օրենսգրքի 66, 62, 43 հոդվածներով, տեղական ինքնակառավարման օրենքի 17 հոդվածի առաջին մասի 21 կետերով, որոշումի համար։ Համայնքի ղեկավարին առաջարկություն ներկայացնել վարձակալին սույն որոշմամբ հաստատված գնով 1 քառակուսի մետրը արժեքի եշն դրել, այսքան դրամով նախապատվության իրավունքով ձեռք բերել գյուղատնտեսական հողամասը։ Եթե կհրաժարվի քաղաքացին, թույլատրել համայնքի ղեկավարին վարձակալին հրաժարվելու դեպքում այն օտարել արժեք վաճառքով։ Հարց զեկուցող կարելի է։ Եթե գնահատման գինը դրված է 491.8 դրամ, կարող եմ իմանալ ինչի համար գին չեք նշել։ Դրանից բարձր է։ Պակաս չի կարել, Նույն գնով կարա, կարա։ Հավելեմ նաև այս հողամասը մեկ անգամ ապարմանով անցած է եղել։ Անկախ գնահատելու Հաստատել են 350 դրամ քառակուսի մետր, դրա համար տարբեր են նշել համար ապարան համայնքի ավագանու 27.11.24 թվականի 175 և 19.03.23 թվականի տարածքների կա որոշումները։ Հաստատված է եղել 350 դրամ, հիմա գնահատողը տվել է 491.8 դրամ։ Դա մենք հիմա շուկայական արժեքից բարձր է դենք։ Պիտի բարձր լինեն, առաջարկի հավաքածու։ Չէ, չէ, ոչ պակաս, քան է շուկայական արժեքը։ Նոր ներկայացված։ Վարչական ղեկավար, խնդրում եմ ձեր կարծիքն էլ, էլի։ Ուղղակի վաճառքը ճիշտ է ասում, որոշել էր ավագանին 350 դրամ։ Ու քանի ամիս առաջ, չէ՞։ Հա, անցած տարի նոյեմբերին։ Անցած տարի ավելի։ Զոհվածի ընտանիքը, ի՞նչ է փոխվել սա։ Պարոն Սարապետ, ես պատասխանում եմ, ես պատասխանում եմ, ուրեմն հիմա մենք ունենք հանձնարարական որոշում, ավելի ոչ թե հանձնարարական որոշում ունենք կառավարության և վարչապետի կողմից, որ ցանկացած հող օտարվելու է անկախ գնացողի եզրակացության հիման տված հիման վրա։ Այսինքն գինը գնահատվել է 451 դրամ, մենք սրանից պակաս չենք կարող, դրա համար քանի որ քաղաքացիներ դիմելը ուզում է, դրա համար մենք ասել ենք ուղղակի վաճառվում և ձեր կարծիքն ենք հարցնում։ Բան չի փոխել, փոխել է օրենքի մեջ ինչ-որ դրույթներ։ Հասկացա, օրենքը կառավարության, այդ բանից հետո է եղել, չէ՞։ Այո։ Ասենք, Ավագանին որոշել է 350 դրամ ուղղակի վաճառել, 6 ամիս հետո կամ 7 ամիս հետո մի հատ օրենք ա փոխել, էլ ենք գիտում։ Հեչ չեմ գիտում։ Ասեմ, Օտարման գործառույթը նոր է կատարվում և Մինչև էն չի օտարվել։ Հիմի օրենքներով բանը, դրա համար տարածքային տարածման նախարարի զրույցն ունենք, որ պետք է օտարել թուրքական Չի Տարածքի վարչության։ Բանկից դեպի օպերացիա արդեն վաճառքի միջոցով։ Եթե հրաժարվում Եթե հրաժարվում, նոր շենքացնել Առաջի կետը միայն հարյուրի նախապատվություն, եթե ցանկանա, ձեռք կբերի ուղղակի վաճառել։ Հիմա եթե ինտերնետ Քանի քառակուսի է այս կամ։ Չէ, Ասեցի մի քիչ առաջ, այդ ընտանիքը զոհվածի ընտանիքը, երկու հատ էլ հաշմանդամ երեխա կա։ Հնարավորություն ինչ կարանք անենք, որ օրենքի շերտում չանենք, խնդիր չունենա քաղաքաշինության վարիչը ու բոլոր ավագանիները։ Ես քաղաքացու հետ նախապես խոսել եմ, այս գնի հետ կապված, ասել եմ գնահատող լեզվին է հաստատել, ինչ է սա առաջ, ոնց է սա Կարող են։ Ամեն կարող չունենք, Դե ուրեմն թող Գնահատելով Հնարավոր չի, չի տալիս։ Կառավարության որոշումն է։ Գնահատողները մեկը գնահատում է։ Արգելի ավագանու, մի հատ, ուրեմն, բարձրացնել պետք, առաջարկում չբարձրացնել գնահատողի, չէ, որ քանի որ քաղաքացիները համաձայնություն ա տվել, նույնիսկ թողեք նույն գինը 491.8 դրամով բարձրացնել, այո, էսի արդեն շուկայական գնահատում։ Կամ ուրիշ ձև չկա, էլի ավելի խնդիր ենք ունենալու, պրոբլեմա լինելու ընդհանուր, էլի։ Չէ, եթե ինքը համաձայնվել է, ուրեմն Վայ ջան, մեկ էլ սրանից հետո այս գնահատված եզրակացությունը անպայման ըստ թղթերի հետ կապված է։ Հիմա որ հողին ինչ եզրակացություն տվել է գնահատողը, իր թղթը ավագանին էլ վերցնում են, զանգ են ընթացքում, իրենց սա կոորդինատոր լինես թղթերը։ Դնենք քվեարկության։ Բոլորին դրել, բայց լայն վերցնել է, չկա։ Իրաց գնահատող, բայց գնահատողի ինֆորմացիա ամեն մեկի աճ է, սերոքս, իր տվյալներով։ Գնահատողը ինքը պատասխան է տալիս։ Այս բոլորս փորձում ենք։ Լիցենզավորված կազմակերպություն ա գնահատողը։ Ինքը շատ լավ բան է, շատ լավ մեխանիզմ է։ Իսկ դեռ ավագաները հետ ունի վարչապետը վաղը, Կան այն սանդար գնահատողների, որ լրիվ կարող են գնահատել նույն բանը, նույն Նույն չափի։ Չէ, նույն չափի չեն կարող գնահատեն, ինքը ճիշտ է, նեղ մասնագիտական է, ես իմ ինֆորմացիայով կարող պատասխանեմ, ինքը կախված է հողի տեսքից, դիրքից, տեղից, в общем, այդ ամեն ինչը խաղում է, հողի կատեգորիայից։ Հողից կախված, հողային հողերի գնից։ Ինքը մասը դրա համար նեղ Դուք եք հայտարարում, ով որ շահում է, ինքը անում է։ Մեր ուզելով չէ, ոնց որ օրենքը մեզ պահանջել է, որ պետք է մրցույթ հայտարարենք, ունենք անկախ գնահատող, այդ գործողությունները արել ենք, ունենք անկախ գնահատող։ Մենք բացի իրանցից ոչ մեկին էլ չենք կարող վստահել։ Ու մենք էլ չենք ճանաչում, սա ինքը բոլոր, այո, անցի հաջորդ հարցին եթե հարցը իհարկե, ովքեր են Դեմ, ձեռնպահ չկա, հաջորդ հարցը։ Օրակարգի հարցը զբաղված եմ, բայց ես օրակարգի երեք հարց ունեմ։ Կարող ներկայացնել երեք հարց։ Հա, հաջորդ հետ կապված է, երկու հատն էլ ուղղակի վարչակի հետ կապված է, որոնց քննարկում են օրակարգը, դրա համար օրակարգը ներկայացնել։ Ասա։ Համայնքային սեփականություն հանդիսացող հողամասի աճու վաճառքի միջոցով օտարել գործողություն տալու մասին, հաշվի առնելով տարածքային սահմանման նախարարության 04.09.0425 թվականի թղթե 02 2025-ի արձանագրության առաջարկությունը, հողամասերի շուկայական արժեքով օտարելու մասին, ղեկավարել Հայաստանի Հանրապետության հողային օրենսդրի 67 հոդվածով, տեղական ինքնակառավարման մասին 3.17 հոդվածի առաջին մասի 21-րդ եզրերով, համաձայն նորմատիվական ակտերի օրենքի 33 և 34 հոդվածի դրույթներով, հիմք ընդունելով Մենեջեր կոմպանի սեփական ընկերության կողմից տրված անշարժման և օտարման նպատակով շուկայական արժեքները, ապա համայնքի ավագանու որոշումը, համայնքային սեփականություն հանդիսացող 12 միավոր սխալ է, 26 միավոր հողամասեր աճու վաճառքով օտարելու մասին։ Խնդրում եմ նայեք ցուցակի 26 միավոր հողամասերն է։ 26 միավոր հողամասերն է, սրանք բոլոր նախկին ավագանով անցած ա եղել, բոլորի համար գները հաստատված է եղել, սակայն գնահատումից առաջ հետո փոփոխվել է գները և ձեզ ենք ներկայացնում նոր գներով հաստատելու մասին։ Ամսակում ներկայացված գները բոլորը մեկնակետ դրված է հենց շուկայական արժեքի գնահատված գինը։ Այսինքն փոփոխությունը դեպի վեր է գալի, թե դեպի վեր է գալի։ Ինչքան է տարբերություն։ Ես ունեմ իմ մոտ հանած ցուցակ, ասեմ, որ առաջի համար եղել է 120 հազար մեր կողմից հաստատված, գնահատումը տվել է 170։ Երկրորդը մեր կողմից տրված է 1 միլիոն, հաստատվել է 330։ 3 միլիոն 300 3 միլիոն 300։ Երրորդ հողը տված ա եղել միլիոն 300 հազար, 500 հազար, գնահատվել է միլիոն 300 հազար։ Չորրորդ հողը գնահատվել է մեր կողմից միլիոն 270 հազար, հիմա հաստատվել է 19 միլիոն 700։ Միլիոն 210։ Այսինքն բանական փողոցի եզրին է, նրա համար Այսինքն դրանից մոտավորապես գալիս է 40 մետր 5000 դրամ։ Հա, մոտավորապես 40 մետր։ 700 մետր, 700 մետր, 3 800 մետր, Գնանք քվեարկության։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չկա, Մնացական Գրիգոր Ղևոնդյանի կողմից Հիմքը դրել քաղաքացի Մնացական Գրիգոր Երազանի դիմումը, իր կողմից 2022 թվականի հովանավորակի վաճառքի օտարելու մասին, հաշվի առնելով տարածքային ծառայության նախարարի 09.04.25 թվականի 2.25 նիստի արձանագրության առաջարկությունը, հողամասերը շուկայական արժեքով օտարելու մասին, մենեջեր կոմպանի ՍՊԿ-ության կողմից տրված անշարժ օտարման նպատակով շուկայական արժեքը 1 քառակուսի մետրը 1033,3 դրամ, լուսակիր ջուրի բնակավարի վարչական ղեկավարի եզրակացությունը և այդ ուղղությամբ Կապան համայնքի ղեկավարի դրական դիրքորոշումը։ Համաձայն հողամասի վերաբերյալ ակտերի մասին, դրա օրենքի 33-34 հոդվածների դրույթները և ղեկավարը Հայաստան Հանրապետության հողային 66-47 հոդվածները, տեղական ինքնավարության մասին օրենքի 11 հոդվածի առաջին մասի 21 պահանջները, համայնքի ղեկավարը առաջարկել հողամասի վարձակալին, մնացական Գրիգոր Եղազարին, նախապատվության իրավունքով գնել իրեն կողմից վարձակալված և նպատակային նշանակության փոխված հասարակական կառուցողական հողամասը 1 քառակուսի մետրը արժեքը չեն դրել, պետք է ավարտման կողմից հաստատվի, այսքան դրամով։ 1033 դրամ։ Մենք այն ժամանակ հաստատել ենք Առաջարկում եմ 1033, հա, 1050 դրամ կլորացնենք, 1050 դրամ։ Մի հարց կարելի է։ Հիմա նայեք, արտադրությունը որն է, 7-8 հարց, նմանատիպ հարց, սա մնաց նույն, ոչ մի բան չփոխի։ Այո, տարբերությունը որն է, էլի Ինչ անում։ Նմանատիպ մի քանի հարց ունենք, որ հաստատած չփոփոխի, ոչ մի բան։ Եթե Մնացական Երազարյանի հողամասի մասն է։ Հոսան, հա, խնդրում եմ քվեարկել, Մնացական Գրիգոր Եղազարի կողմից վարձակալված հողամասը աճի վաճառքի միջոցով օտարելու մասին։ Սրանք նույն իրար հարակից հողամասեր են, երկուսն էլ այս հողամասերն են։ Սա էլ հաստատված է 1028,4 դրամ, 1 քառակուսի մետրը։ Սա նոր է հաստատվում առաջարկում, հա, սա։ Բայց մի հատ հարց։ Նայեք, հիմա անկեղ սա նոր շուտ է այդպես հարցը, թե Արամն է դրել այդ հարցը, որ թե ինչ տարբերություն կա հողերի, նայեք, ինքը հենց կողքի հողը, մեկը 1033 դրամ էր գնացած, մեկը 1028 դրամ, մեկ ամսվա, ասենք իրան էս մի քիչ նեղահասնագիտական է, դե դրա համար ոնց որ։ Մեկը մի ամիս ուշ է գնալ։ Մի Ժամկետի մեջ իրավունք ունենք։ Դե ինքը դիմել նախապատվության, դիմել է Ծրագիր Նախքան քվեարկեք, ովքեր են կողմ, վերնուղաչ չկա և օրակարգի Ասեմ ջան, Եվ մի, Չէ։ Մենք դեռ ժամանակագրությունից նույնպես կա։ Դրա ժամանակի հարցը, եւ Դավրասյան, մենք սպասում ենք քեզ, արդեն 1, 6, 8 ամիս է, դուք ասել ես, կգանք, եկանք տեղեկություն կտանք, կհանենք։ Մենք ասել չափագրողները։ Քո ներկայությամբ չափագրողը չափագրեց։ Այո, ես պատասխանում եմ։ Մենք դու նորմալ գցի չափագրողները արեցինք, ճանապարհները պետք է բացեինք, որ ճանապարհները բացինք, երկրորդ անգամ չափագրումը ժամանակ նորից մենք ես պահում ենք, դրեք հետո ունենք, դրեք ում դա, դրեք Սա ավագանու օրակարգի մեջ ոչ կա, ոչ էլ էս ավագանու օրակարգի մեջ չի, գոնե ասեմ, այդ դարուհանսամեջ օրակարգի մեջ չի, սա դիմում են, սա մասը չափագրել, ու մարդիկ դիմում են։ Պարոն Բաղդասարյան, ես պատասխանում ձեր հարցին։ Ուրեմն մենք ձեր կարծիքը հարգելով, դուք, ես չեմ մոռացել խոսակցություն, դու ասեցիք, դու անցած տարի ձմեռն էր դա, ասիք, ձյունը հալի, տեղում է թան, մենք ձեր կարծիքը հարգելով սպասել ենք մինչև օրս ձեզ։ Ես խնդրում եմ առավոտ, հենց առավոտ, զեկուցագրով ներկայանալ և քաղաքաշինության վարչությունը այդ ամեն ինչը կկազմակերպի տեղում, կնայեն, կտան չափագրով, կչափագրի և կդնեն մոտավորապես, որ ամեն կես պայման է դա։ Գիտես ինչ, որ ասեմ, նախկին քարտեզը մենք ճանապարհ ունենք, ես համաձայն եմ, թե ճանապարհ ճանապարհը բացել, որ ասել, որ ճանապարհ Չափագրությունով այդ ամեն ինչը կկարգավորվի։ Մինչև այսօր բան եղած է, չափագրեցին, վկայականը հանեցին, վկայականը չափագրեցին, ոնց է ես վկայականը հանել եմ։ Իմ դեպքը իրեն արել, ու մինչև չէ, դե սպասում Բաղդասարյան, եթե չէ որ չափագրումներն արվել է, հարցը լուծի հարցն ենք չէ՞, մի հատ մանրամասը հասկանանք, այսինքն մեր առաջ չափագրումը չի համապատասխանում։ Վերևի ճիշտ ճանապարհը թեկության գնացել են հանդեսը։ Հիմա դու առաջարկում ես նոր չափագրություն անենք ու անենք այդ ճանապարհը բացենք, որ հասկանանք, ասենք, հողամասերի Իսկ ճանապարհը բացել ի՞նչ է նշանակում։ Ճանապարհը բացել ի՞նչ է նշանակում։ Մենք նախկին ճանապարհ ունենք։ Հա։ Գնացել, չի գնացել ճանապարհը։ Հողամասերը դրել է դեպի ճանապարհ։ Այսինքն հիմա դու ի՞նչ ես առաջարկում, որ այս ամիսը ուղղում տալը, այսինքն մենք նոր չափագրություն անենք, ճիշտ հասկացա։ Նոր, ջան, ես նույնիսկ առաջարկել եմ այս ճանապարհի սարքի, որ երկու միավոր է, ասում դրանք չեն վաճառել, ասում չեն վաճառել։ Այն միշտ ասում, այն վաճառել։ Նայ, մենք ունենք, նորից եմ ասում, բան ասում, որ ջան, ունենք չափագրող, հասկանամ մանրամասն ինչը պետք է անենք։ Հիմա մի հատ թազա նոր չափագրում ենք անում։ Հիմա բանին ասում այն երկու հատը, որը որ կա, որ էդի չափագրում չարվի, մնացած հանենք հաջորդի, հետո նոր էդի դնում ա տենց։ Ոնց ես ուզում, ասա, տենց անենք։ Մենք առաջ ճանապարհը պետք է հարթեցում տանք, հանենք հողամասերը ճանապարհից։ Էս բանը օգտագործվում այդ ճանապարհը։ Հա։ Չէ, ճանապարհը անանցանելի է, Բաղդասարյանը ուզում ա, որ մենք այդ գծերը գցենք, ոնց որ չափագրողը չափագրել է, ճիշտ հասկացա։ Հասկանանք, եթե նորմալ է ճամփիկը, փակուղի չկա, նոր դնենք հաջորդի, այսինքն մեզ ընդամենը պետք է մի հատ տալ, մեկ էլ չափագրողի խնդրենք, նա կետերը տա, որ բացի։ Այսինքն, եթե մեր մոտ քարտեզով երևում ա, որտեղ խնդիր չկա, ինչի՞ համար ենք գումար ծախսում։ Գազարաբերների գումար չենք ծախսում։ Չէ, մի վայրկյան, եթե մենք հիմա ուղարկում ենք որ ինչ-որ աշխատանքներ են հողային, Մենք էլ այս չի անում, ինչի համար անում ենք, էլի մենք հասկանանք։ Մենք մեր ժամանակակից զավակով ուղիղ գցել ակնա այդ տնամերձը իրեք այդ տնամերձ անցել է դեպի ճանապարհի վրա։ Պարոն Ղազարյան ջան, եթե մենք քարտեզում, մենք ունենք այդ ամենը չափել է, եթե մենք քարտեզում այդ ամեն ինչը կա, ինչի համար ենք այդ աշխատանքը անում։ Այսինքն, եթե մենք ինչ որ մի հատ գյուղում որ ասենք քրայմ հանում աճուկի վարձակալություն հարթեցնում ենք, նոր ենք անում։ Մենք վերից հիշում ենք նախկին ճանապարհը գալիս է ավտոմոբիլի ներքևի մասը, արդեն տնամերձերը գնացել է դեպի ճանապարհ, ճանապարհը տնամերձ։ Լավ, ես հասկացա, բայց այդ մտավորություն ասում նոր չափագրություն կունեն։ Զուգահեռ Ալեքսանդր ավտո ուղարկեք, տեխնիկա ուղարկեք, թույլ կդզեն։ Նոր չափագրման կարիք չկա, դա ընդամենը կդզենք։ Նկարել է տնամերձ անենք կամ Ուղղակի պարագ է, դե նոր չափագրումը համ անիմաստ ծախս է, համ անիմաստ գործողություն։ Մենք ունենք հիմա 20 հատ տնամերձի վկայական, այսինքն 20-ն էլ չեղարկենք, նորից 20 հատ անենք։ Հիմա մենք կարող ենք սույն ավագանու նիստին եթե ներկայացնենք, որ մարդկանց ապահովենք իրենց դրդի վրա։ Հա, մենք հիմա էլ կարող, ուղղակի Բաղդասարյան ուզում ա, որ այդ ճամփեք գցենք, նոր Նոր հասկանան, մենք տնամերձ Հատա, հիմա այն ինչը որ ունենք չափագրած, կարող ենք մտցնենք օրակարգի մեջ այսօր, այս վարը։ Այսինքն շուկայական արժեք գնադրումը ինչ-որ ավագանու Չէ, Փորձենք հաջորդ ավագանու նիստին, քանի որ մարդիկ ինչքան ժամանակ կա, արդեն դիմում են ու սպասում են դիմում պատասխանում։ Անցի օրակարգի հաջորդ ամսի։ Դե օրակարգի խոսքը բարձր է։ Հարգելի ավագանի, խնդրում եմ հաստատել հաջորդ ավագանու ժամը և օրը։ Օրակարգը հաստատելու ժամանակ բերեք մեր գյուղը հաստատենք, ժամն էլ օրն էլ ոնց ուզում եք որոշեք ասել։ 19, 20, 21 ամսվա նոյեմբերի 19, 20։ Չորեքշաբթի, հինգշաբթի, ուրբաթ։ Ուրբաթ, ժամը 10։ Էլի տեղ ունենք, չէ՞։ Իհարկե։ Հա, պարոն։ Էլի 10-ին, հա։ Որ հարմար է ձեզ, ձեզ ինչ բան է, Ուղիղ 5-ի մեջ հարմար է։ Բոլորի գոշերեկի պատմա չի։ Ոնց ա։ Ինքը Իհարկե ժողովուրդ ունեք եթե, քաջողու։ Չի կարելի, չէ՞։ Նոյեմբերի 21-ին ժամը 10-ին Մերիկի վարչական տարածքում։ Խնդրում եմ քվեարկեք, ովքեր են կողմ։ Դեմ, դեմ, չկա։